Ես կարծում եմ, որ հղիության երկրորդ երամսյակի վերջում պետք է արդեն այդ ամեն ինչը պատրաստ ունենալ, որտեղ շատ լինում են դեպքեր նաև վաղաժամ ծննդաբերություններ 21-22 շաբաթականից սկսած, որ անգամ նման ֆորս մաժորային տարբերակներում կինը պատրաստ լինի։ Հիմնականում այսպես է, կան կնոջը անհրաժեշտ, հղին անհրաժեշտ պարագաների պայուսակ, բալիկին անհրաժեշտ պարագաների պայուսակ և փաստաթղթերի վերաբերող փոքրիկ պակետ, որի մեջ անհրաժեշտ փաստաթղթերը կարող են լինել։ Ուրեմն կինը պետք է իր հետ ծննդատուն բերի անձնագիր, անձնագրի մեկ լուսապատճեն, փոխանակման քարտը, որ կանանց կոնսուլտացիան, որ գրանցված է եղել, այդտեղից պետք է ինքը ստանա արդեն մոտ 23-24 շաբաթական ժամկետից ստանան փոխանակման քարտ, որը պետք է ներկայացնի ծննդաբերության ժամանակ, որպեսզի վարող բժիշկները ինֆորմացիա ունենան, թե ինչպես է անցել նրա մոտ հղիությունը։ Անհրաժեշտ է նաև, եթե կինը ամուսնացած է, օֆիցիալ նաև ամուսնության վկայականի պատճեն։ Կնոջ ուրեմն վերաբերող պայուսակում հիմնականում հագուստն է, որի մեջ մեր պարունակում է ուրեմն գիշերանոց, խալաթ, հողաթափեր լվացվող, կիսագուլպաներ, զուգագուլպաներ կոմպրեսիոն, եթե կինը պետք է կեսարյան հատումով ծնդաբերի կամ եթե ինքնուրույն պետք է ծնդաբերի և ունի երակների վարիկոս հիվանդություն, այդ դեպքում նույնպես կոմպրեսիոն գուլպաները հարկավոր են։ Ինչպես նաև հարկավոր են ուրեմն հիգենիկ տակդիրներ և միջադիրներ, սանհիգենայի պարագաները, որը իր մեջ պարունակում է ատամի խոզանակ, ատամի մածուկ, սրբիչներ, ինչպես նաև ուրեմն թաց անձեռոցիկներ են հարկավոր։ Նու հիմնականում դրանք են, որ պետք է մտնեն կնոջ կամ հղի անհրաժեշտ պարագաների մեջ։ Երրորդ պայուսակը դա արդեն բալիկին վերաբերող պայուսակն է, որի մեջ ուրեմն լինելու են տակդիրներ ամենափոքր չափերի, 3-5 կիլոգրամանոց երեխաների համար նախատեսված, օրական 4-6 հատի հաշվարկով, ինչպես նաև ուրեմն, քանի որ մեր ծննդատունը հանդիսանում է մանկան բարեկամ ծննդատուն, մենք այստեղ բարուր չեն կանում նորածին բարիկներին, այլ ակցնում են շորիկներ, անհրաժեշտ են ուրեմն գուլպաներ, տոտիկներ, շապիկներ, գլխարկներ, ինչպես նաև տակաշորեր, սրբիչ, ծածկոց և թաց անձեռոցիկներ։ Ծննդամթերքը ուրեմն հետ ծննդյան շրջանում գերադասելի է, որպեսզի օգտագործեն հետևյալ ծննդամթերքը, մսեղենից ուրեմն պետք է տավարի կամ հավի միս խաշած անյուղ վիճակում որ լինի, բանջարեղենից կարելի է լոլիկ, վարունգ, պղպեղ, սմբուկ, կատնամթերքից պետք է թարմ կատնամթերք առանց որևէ կոնսերվանտների, կլինի դա թթվասեր, կլինի կատնաշոր կամ մածունի տեսքով, թեյ, սուրճ չափավոր քանակով կարելի է օգտագործել և նաև հյութերից կարելի է ուրեմն խնձորի տանձի և մասուրի հյութ ոչ գազավորված, մրգերից կարելի է խնձոր, տանձ, բանան, ցիտրուսային մրգերից ցանկալի է հրաժարվել, որտեղ ալերգիկ ինչ-որ երևույթներ շատ հաճախ կարող են առաջանալ։ Ես կարծում եմ դարձյալ երևի պետք է կրկնվեմ այս պարագայում, որ պետք է 22 շաբաթականից սկսած կինը արդեն այս ամեն ինչը նախատեսած ունենա, որ եթե անգամ Աստված մի արած է վաղաժամ ծննդաբերություն է լինի, նա արդեն պատրաստ լինի ծննդատուն գալուն և պատշաճ կերպով պատրաստ լինի ծննդաբերության և հետագա հետ ծննդյան շրջանի։ Եվ ի վերջո մենք ծննդատանը ունենք հատուկ տպված թերթիկներ, որոնք իմ այսօրվա բոլոր ասացները ներառում են և մենք մեր հղիներին բաժանում ենք դրանք, որպեսզի տեղեկանան ու պատշաճ կերպով պատրաստվեն իրենց պայուսակները։